Բարի լույսի դեր երուսաղեմտողներ, առաջնալիքի ուղի եթերում առավոտ լուսոն է, Մալե Մխոյանը 40 րոպե ուղիղ ձեզ ողջունում էր, զբաղեցնում էր միջև ես մեր հյուրի հետ կհասնեի տաղավար, որովհետև մարախլապատ է, որովհետև հենց մարախուղ է լինում միանգամից բոլոր բարուտները մոռանում են, թե ինչպես է պետք վարել ավտոմեքենան, և ես էլ մի քիչ խճճվել էի այդ ավտոմեքենաների մեջ. Ողջույն, եւս մեկ անգամ սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին, մեր տաղավարում եմ Երևանի պատմության թանգարանի տնօրեն Արմինե Սարգսյանը, ողջունում ենք ձեզ, բարի լույս, շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, դուք ինչպես ասաք? Ես լավ հասա, թեև մարախուղ էր, բայց լավ հասա, շատ լավ նորություններով. Երևան քաղաքի պատմության թանգարանը իր հիմնադրման 90-ամյակին շրջանակներում բացում է 90 տարիների ընթացքում հավաքած եւ պահպանված հայ արծաթագործ վարպետների գործերը։ Խնդրեմ ներկայացնեք այս ցուցահանդեսը։ Թանգարանը ներկայացնում է մեր արծաթագործ վարպետների աշխատանքները, որը այսպես խորհրդանշորեն կրում է արծաթի և զարդանախշի սիմֆոնիան խորագիրը, որովհետև այդ զարդանախշերը և արծաթ մետաղը միասին այնպիսի մի ներդաշնակություն են կազմում հայ վարպետների աշխատանքի շնորհիվ, որ հիացրել են և շարունակում են հիացնել բոլորին։ Քանի որ մեր օպերատորները ցուցադրեցին, կներեք ընդհատեցին, խնդրեմ ներկայացնեք ձեր այս կողքին գեղեցկությունը, հետո արդեն խոսենք արծաթից։ Քանի որ թեման զարդանախշերն են, ես կուզենայի ներկայացնել այս գեղեցիկ սփռոցը, որը թանգարանի 90-ամյակի արդիվ նվիրել են Իրանից իրանահայ Դիանա Ղազարյանը, և այսպիսի 66 աշխատանք են նվիրել նրանք թանգարանին, որը հարստացել է մեր ասեղնագործ և ժանիկագործ առարկաների հավաքածուն։ Ասեմ, որ թանգարանի ընդհանուր հավաքածուն կազմում է շուրջ 98,000, այս տարի մենք անցանք 98,000-ի ցուցանիշը, և այդ բոլորը մենք ժամանակ առ ժամանակ ցուցահանդեսների ձևով ներկայացնում ենք մեր հանրությանը։ 66 սփռոց են նվիրել, թե տարբեր տարբեր, բայց մեծ մասը այսպիսի գեղեցիկ զարդանախշերով աշխատանքներ են ընդվորում, բոլորը ասացի ձեռքի աշխատանք և հիմնականում շուղագործ։ Իրականում բավականին բարդ և թելն է, շատ հետաքրքիր է, ինչով որ գործված է, ինչով է շուղագործ, շուղով են գործել, ինքը բավականին աշխատատար է, այստեղ ինքը 2 մետրի չափ երկարություն ունի և ավելին, այնպես որ շատ յուրականչուր սեղան, տոնական սեղան հատկապես կզարդարի, մենք 2022 թվականին կանանց տոների առիթով այս առարկաները կներկայացնենք հանրությանը առանձին ցուցահանդեսով։ Բայց կրկին վերադառնանք արծաթին, արծաթագործների աշխատանքները, որոնք պիտի ցուցադրվեն, ինչպես են ընտրվել այդ աշխատանքները, արդյոք միայն նմուշներն են, թե նվերներ կրկին կան այս անգամ։ Ինչպես ասվեց, դրանք հավաքվել են 90 տարիների ընթացքում, և երբ որ թանգարանի 90-ամյակի այսպես տոնակատարության հետ կապված մենք միջոցառումների ծրագիր էինք մշակում, ֆինանսների նախարարության թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի գանձարանի հետ միասին այսպես նախաձեռնեցինք մի ընդհանուր ցուցահանդես, որպեսզի ներկայացնենք մեր հավաքածուները, և թանգարանը իր կողմից իր հավաքածունյութերը ներկայացրեց, գանձարանը իր, և ստացվել է մի գեղեցիկ այսպես ցուցադրություն, որը կարծում եմ կհիացնի հանրության այցելուներին, այն բացվելու է ձմռան առաջին օրը, դեկտեմբերի 1-ին, ժամը 15-ին, այնպես որ սիրով հրավիրում ենք բոլորին և բացման արարողությանը, և ընդհանրապես ցուցադրությունը դիտելուն։ Այո, միանում ենք հրավիր, իհարկե հրավերին, խնդրեմ մի քիչ ներկայացնեք նաև արծաթագործության կարևորությունը և դերը մեր պատմության մեջ։ Ընդհանրապես մենք ցուցադրության մեջ ներկայացնում ենք արծաթագործության առանձին դպրոցներ, որոնցից շատ հայտնի էր Վանի արծաթագործական դպրոցը, և հատկապես գոտիները, որոնք ունեին գործաձև ճարմանտներ, յուրաքանչյուր զարդանախշ գոտու և ընդհանրապես զարդի ունեցել է իր խորհուրդը, հենց գործաձև ճարմանտը, որի գործաձև ճարմանտով գոտիները, որ հիմնականում կանայք են գրել, ունեցել է պտղաբերության, վերարտադրության խորհուրդը, և ժամանակին նորահարսին անպայման նվիրել են այդպիսի գոտի։ Այդ գոտիները պատրաստված են Վանի դպրոցի գոտիները, հիմնականում ֆիլիգրան կամ մանրարուկ եղանակով, որը շատ հայտնի տեխնիկա է արծաթագործության մեջ։ Ալեքսանդրապոլի խումբը ներկայացնող գոտիները ավելի շատ սևատ և կետազարդ տեխնիկայով են արված, և նույնպես հիացնում են իրենց կատարելությամբ և զարդանախշ
նախշերի ներկությամբ։ Ես պետք է նշեմ, որ Վանի և Ալեքսանդրապոլի, ինչպես նաև Երևանի արծաթագործ վարպետները հաճախ իրենց գործերը ներկայացրել են միջազգային ցուցահանդեսներում և մեծ մրցանակներ են ստացել։ Օրինակ Երևանից հայտնի է եղել արծաթագործ վարպետ Մելիքսեր Բեկովը, ով Փարիզում իր ներկայացած արծաթագործու համար ստացել է մեծ մրցանակ։ Շատ հետաքրքիր են նաև մյուս արծաթե զարդերը, որոնք բոլորը և զարդանախշերը և զարդը ինքը իրենով խորհուրդ է պարունակել, հիմնականում պտղաբերության խորհուրդը և պաշտպանիչ դերակատարությունը։ Տիկին Սարգսյան, նաև այն ժամանակ շատ տարածված է եղել ունենալ արծաթե սպասք։ Այո, նմուշներ լինելու են նաև սպասքի տեսքով։ Անշուշտ, քանի որ մեր զարդերի հավաքածուն շատ էր, իսկ թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի գանձարանի հավաքածուն ավելի շատ սպասք էր պարունակում, մենք փորձեցինք համատեղել և ավելի շատ նրանց հավաքածուն ներկայացնել սպասքը, որը նույնպես բավականին հետաքրքիր է և լայն աշխարհագրություն են գրկում Հնդկաստան, Չինաստան, Ռուսաստան, ինչպես նաև Հայաստան, բնականաբար։ Նշեցինք, որ 90 տարիների ընթացքում հավաքված նմուշներն են, արդյոք կան գտածոներ պեղումներից հայտնաբերված տարբեր նմուշներ։ Բնականաբար, ես այդ մասին հիմա նույնպես կասեմ, 300-ից ավելի ցուցանմուշ Հնագիտության ազգագրության ինստիտուտը, Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության ազգագրության ինստիտուտը այս տարի նվիրել է թանգարանին, դրանք բարձրաժեք մոտ 4000 տարվա պատմություն ունեցող խեցանոտներ են, նետասլակներ են, օբսիդիանից և ագաթից պատրաստված արձանիկներ մետաղյա, հիմնականում բրոնզից, որոնք նույնպես մի մասը այսօր ցուցադրվում է, իսկ մի մասը հետագայում նույնպես իրենց տեղը կգտնեն ցուցադրության մեջ։ Ես կուզեի, քանի որ ցուցահանդեսը հիմնականում արծաթագործության վերաբերյալ է, կուզենայի, որ այստեղ ձեզ հրավիրել ցուցահանդեսին, հրավերներն են։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ հրավեր է դեր։ Եվ մենք ունենք… Այո, դա ինչ է։ Այսպիսի հրատարակություն, որը մեծ հավաքածուն է ներկայացնում, արծաթագործ զարդերի հավաքածուն։ Հիմա մեր հեռուստադիտողներն էլ կտեսնեն։ Իսկ այս հաստափոր գրքը… Այս հաստափոր գրքում այս տարի, քանի որ թանգարանի 90-ամյակն էր լրանում, սա Հայկազյան Հայագիտական հանդեսի 41-րդ համարն է, որտեղ որպես այսպես նոր միջոցառում, նոր ծրագիր ներկայացրել են Երևանի պատմության թանգարանը և այն հրատարակվել է Բեյրութում, կարծում եմ Բեյրութի հայ համայնքը նույնպես մեր թանգարանի այսպես հետ կծանոթանա և մեր համայնքը Երևան այցելելիս անպայման կգա թանգարան։ Այս հանդեսի շնորհանդեսը օրերս տեղի ունեցավ Երևանում և հանդեսի խմբագիր Անդրանիկ Դաքեսյանի շնորհիվ, այսպես մենք ունենք այսպիսի հաստափոր մի ժողովածու։ Հետաքրքիր է, այստեղ մեծամասամբ գոտիներ են, դուք նշեցիք, որ պտղաբերություն է խորհրդանշում գոտին, իսկ որտեղից է եկել այս գոտու գաղափարը, ունենք արդյոք ինֆորմացիա։ Գոտին ընդհանրապես սիմվոլիկ դեր է կատարել, այսպես մասնագետները համարում են, որ այն մարդու մարմինը բաժանում է երկու մասի, վերև դեպի երկինք և ներքև դեպի հողը, որտեղ ամուր կանգնում է մարդը, և հիմնականում գոտին այդ խորհուրդն է ունեցել, բացի այդ այն ծիսական արարողությունների ժամանակ է շատ կարևոր դերակատարություն ունեցել, հատկապես հարսանեկան արարողության ժամանակ, երբ քավորը հարսի մեջքին կապել է արծաթյա գոտի։ Գոտիները ընդհանրապես պատրաստվել են արծաթից և երբեմն ոսկե ջրվել են, մեծահարուստները ավելի շատ օգտագործել են ոսկե ջրած տարբերակները, իսկ ավելի այսպես հասարակության մյուս հատվածները, շերտերը միայն արծաթով, բայց դա չի նշանակել, որ այդ գոտիները ավելի պակաս կարևոր են եղել, քան թե ոսկե ջրվածները, որովհետև իրենց զարդանախշերով և կատարման տեխնիկայով իրենք շատ մեծ արժեք են ներկայացնում։ Շնորհակալ եմ ձեզ, որ եկաք մեր տաղավար, եւս մեկ անգամ հրավիրենք հեռուստադիտողներին։
Ես սիրով ձմռան առաջին օրը դեկտեմբերի 1-ին բոլորին հրավիրում եմ ցուցահանդեսի բացմանը, որը կրում է Զարթանախշի եւ Արծաթի սիմֆոնիան խորագիրը։ Շնորհակալ ենք։ Եվս մեկ անգամ այսօր ներկայացողներ, այսօր եք ցուցադրությանը, բացման եւ ցուցադրության ընթացքին իհարկե ցանոթացեք պատմությանը, իսկ պատմությունը իհարկե ստեղծում են մարդիկ իրենց գործով, արպետությամբ ու մասնագիտությամբ, հմտություններով եւ իրենց նվիրվածությամբ բնականաբար։ Մեր հաջորդ տեսանյութի հերոս Հրանտ Կարապետյանն էլ մեծ դեր է ունեցել հայկական շինարարության մեջ։ Այո, հիմա առաջարկում ենք տեսանյութի միջոցով ծանոթանալ նրա հետ։